Բարև բոլորին, այսօր խաղալու ենք Free Fire, մեր հետ է Անդրանիկը։ Բարև բոլորին։ Այսօր ծախսելու ենք Ալմազներ, մեր օրինակ մեն ախպերը մեզ նորից դոնատ արել։ Հիմա ես Vim հերոսը 1-1 վիճոն դուսա գցում։ Ժամը համար ես վիճոն շարունակելու եմ քեսից, արդեն 2900 ալմազեր, այսքան ծախսել եմ, դուք նայեք շարունակությունը։ Ժորժ ջան, ինչպես գիտեք, ին վիճոնները վաբշե ես էի նկարում, այս անգամ Դավիթիկն է նկարում, ինքն ավել ճիշտ խոսալու ու իմ հերախոսով չեմ նկարում, իր հերախոսով ինք նկարում ու կարող է ամեն վարքյան դուս գցի։ Դրա համար այսքան մենք 700 ալմազ վրցրել ենք արդեն, ինքը բան արե։ Այսքան տվել է։ Հա, տվել է, ժող, բայց 700 ալմազ ենք էլի վրցրել, չէ՞ որ շատ է, դրա համար եկեք շարունակենք վրցնելը, ստենես չի էլի որ շատ բաներ ենք վերցրել, դուք հլը կարաք տենակ։ Ինձ էլ չի ուզում նորմալ բան տա, շատ վատ բաներ ատալի։ Ինչո՞ւ YouTube-ով տեսել եմ, որ շատ ուշ են հանում մարդիկ է շտանի անգելը։ Սնատիկ չի տանում, պասի ստեջ, որը պետք հականա մի հատ ուղարկեմ սկլա, դրնակ այսի, այսի, շտանի անգելը։ Ստեջ, այս կոշիկը, այս վերխը, պասի ես վերխն է վերցեմ, սի հանում վրայիտ։ Հա, ոչ ինչ եք միատ թոմնա։ Ստեջ, այսի ունեմ, այսի պետ չի։ Լկանի նայեմ, օրա լավ է, լուտբոքսնա ինչ տա պետք, այսի վեկլ մի անգամից բան արա։ Բայց նա սկլատ, վերջացած է մի անգամից այստեղով, այս ենց 30 պապիտ կա, հիմա կբացենք, իսկ 90 հատով, վերջ տվեց, վերխը վեկալանք։ Օրո, ոնի անգելն է տվել, կա ալմազ մնաց, կարանք սորոքն է հանենք, յոթ ինձ թվում է էլի։ Ժող ու պլյուս է սիրուն վերքն է վերցին։ Օրը ժող ես ինչ արինք, ես ինչ բախտավոր էր, ես միատ ուղարկեմ սկլատ, ես մնացած է բայն չարեմ, էլի ուղարկեմ սկլատ, թե չէ բան, ուղարկի սկլատ, այս ենց անենք, ուղարկի սկլատ, ուղարկեցի, շատ լավ էր, բայց ոչ տվեց։ Ահա ժող ջան, այսքանը վեկալանք, հիմա մի հատ վերխում են վեկալ, վերջ, հիմա մի հատ մտի շտանի անգելը դիրել, մի հատ ախպորպես։ Սիլ է, շտանի անգելի նաբորը, այսինց մենակ օրինակ լավ ժողովրդյան, որ այսինց շտանի անգելով ենք ու ժողովրդը դոնատից պապոլնեյան էլ ենք վեկալում, դրա համար հենց հիմա մի հատ այս վիդեոյի բանը խանգարում է, ոնց մտնեմ։ Ժողովրդյան, այս վիդեոյի բանը միամիտ պետք է անջատենք, այդ պետք է անջատենք էլի, ոչ թե մտնենք, այսինքն կարող է հավաքենք ու հլը կարող է այնպես օրոքն է էլի հանենք 7 level էտի հլը բանը ու տակն էլ ասում ես թումա կարիքի։ Ահա սիլը կացրած մի քիչ, բայց ոչինչ, ուհեն 15 տեսել, օպա վերջ, հիմա մտի այնպես օրը կար, որտեղ են առնում պասիվացնանք։ Էս էլ է վեկալ, պինգվին ունեի դու, բայց հա ունեի, սեմոցիան կարող է, էմոցիան կդնես վրան ու ստեղից ժողովուրդ ջան մի վարքյան այնպես օրը կա հեսա ժող, եստե մենք չեն կարա ստոպանք, դրա համար արա ես հիմա դավոն առնում եմ, ես բացում եմ էսի, դու կարաք ես մասը չի եմ առաջտակվան, իմ հեռախոսներ ստոպ կտայի, բայց դե չեն կարա էլի դավոն հեռախոսով, իրա հեռախոսով ենք էլի նկարում, հիմա արագ արագ անենք ժողովուրդ ջան էսի, ինչքան կարող կարա հերիքի, բայց ան դե չգիտեմ, պետք է արագ արագ անենք, չնան հետաքրքիր ծվեց ծվեց սա ջող, հիմա նայքան հատա տալու 3 հատ, երեք ամենաքիչն է ու 5 էլ լավ է, իսկ թվում է կհերիքի, եթե մի քիչ ալմազով առնենք 4, հետո այս պրոպուսկն է կառնեմ, ալմազ մնա կմնաս տակը, հետո տենանք ինչ հատ ալի, մենք տալի 3 հատ, մնաց 13 հատ, որ փոխենք այս շորոքի լուտ բոքսով, 5-ը տվեց, կոնչում են ժապել մեկ չի։ Ահա, հլկարանք ժողորդ ջան, բանից էլ վեկալ ենք։ Ինչից։ Այդ տայնի մագազին կա այս պայից։ Հա, ճիշտ է, տայնի մագազին կա, դեց համ պրապուս կկարնեմ, համել են բանը։ Արա դեմ վարկյան մի կանչեք։ Արա գարակ ժողորդ ջան, անում ենք, խոսա դավո խոսա։ Ինչ խոսա, մեզ արելի բացում ենք։ Իսկ ինձ մնացել էր ընդամենը 350 հատ, որ հանեի 7, մի քիչ ես երևի ալմազով կառնեմ ու կհանեմ 7, վախ 6-8 էի ուզում առնեի։ Լավ է, չառա։ Արա կարող է 6-8 ինք առնում։ Չէ, չառանք էս տեսը, 9 հատ էլ լավ է, շատ լավ տալիս է, չէ՞ մի տեսակ, բախտավոր եմ, բախտավոր։ Ես ինչքան բան հանեցինք արդեն դա 4 հատ, օրինակ բանը այն մի վարքյան սմայլը ժողովուրդ ջան, 15000 ալմազ ծախսել է սրա վրա, մենք միանգամից 900 ալմազով հանեցինք, ճոկիկ շատ է, տվեց վերջ, վերջինն է, վերջինը մի հատիկ մտքում, ասենք քանի հատ մնում որ հանեմ, օրուժենյա
սպանը ոնց էր անում, չգիտեմ ոչինչ։ Սխմի վրան նայ։ Քանի արտապակասում քիչ ամեն։ Ոնց սխմի վրան։ 2310 վերջանել է շո։ Ախպեր հանինքի հոտ։ Պասի մտնեմ մի հատ տայինի մագազին։ Պրոպուսկա ու տայինից էլի լուտբոքսներ։ Իչի ներքև չի, իշնում ներքև հեսալավիճա։ Սպասի, սպասի։ Մի անգամ էլ ստեյց առել է լուտբոքսներ, հետ լուտբոքսներ առ։ Անա ինչ պրոպոզկա, լուտբոքս առնեմ։ Հա։ Էս մաքսիմում 120-20 հատիկ։ Հենց հիմա բացի արա։ Այս էս կայֆերի մեջ է օրը, այս էս մեր համար բացում ենք։ Ասի մի հատիկ է, այս ստեյց բերթեմ, ախ սկարեր, ախ առնում եմ տեղերը։ 120 ալմազա 20 հատիկը շատ է ժանա։ Հա, շատ է։ Ինձ 2000 ալմազեր իմ հիշելով կամ 5000 պետք է լներ։ Եկեք հլ էսրանցից էլ առնենք շատ։ Հա, որ չարժեր, բայց արժա էսրանից։ Նա մի հատ պրոբուսկա առնենք, էլ առնենք, մի վարկյան։ Պրոբուսկա չառնամ։ Սա կառնած մի վարկյան։ Ուրա պրոբուսկա քթի արագ։ Ուրա պրոբուսկա չկա։ Շորեն էլ առնեմ, սրա գլավնի թե ապուշկան։ Կոմնտեն ինչքան է, մի հատ նայ հելը։ 12։ Դե մի 10, չէ, 10 չէ, կանյա։ 27 կարամ առնեմ։ Մի 5 հատ է կոմնտա ժող։ Թողնի ի՞նչ է ձեռի հետ։ Որտե՞ղ ցա է, ախ այդ բանը, հեսա 40 ալմա շատ է ժանա։ Էս էլ ենք առնում, ժողովուրդ ջան։ Դենանք հենց։ Տակը 1600 ալմազ էլ մնում է։ Բայն չանենք շատ շատ ալնում ալմազները։ Հիմա եկեք մի հատ նայենք ինչքան է պակասում մեզ, որ վեկալ ենք։ Ինչին սորոքին։ Սորոքը։ Ասի կողը հերիք է լաժը, թե չի հերիքի։ Ու սորոք քիչ մնաց, վերջ ախ վեր, հանի մի։ Վեր ժողով։ Այս սորոք 7 լևել։ Այս սորոք 7 լևել դավի սայթով, ապրի դավ։ Այս ենց, պասին կրանանեմ։ Սկրինշոտ անեմ, առ այս պարա։ Լավ թող, պեկի, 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 չենք թող էլի, մի հատ թող։ Ախ է ցերախոսես։ Վերջ, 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 թող, թող էլ մի հատ կան։ Ժողովուրդ ջան, վերջ հանրիկ, եկեք մի էսի բան, ես մի հատ վեկալ իմ դեմ։ Հիմա ես եմ ժողովուրդ ջան, մի վարկյան մի հատ էստեղ, վայ, մտանք մի ամիտ էստեղ, մի հատ կոլեկցիա ենք մտնում, ժողովս։ Վերջ, ու նոր տարվա օրը ժողովուրդ ջան, վեկանանք այնպես օրը 1611-ից մնաց, կարող ուղարկել հեն ուղեր ինձ տավ։ Եկեք սրտիկը հելը որ սրտիկի տակինն է, հա սրտիկը դիրես տակին ու դեր։ Ես կհանեմ ենք էսեղ, ժողովուրդ ջան։ Էդի մի զուտ է, վախարես ինչ եմ ասել, մամուտ հատի դնում ես վրան։ Օպա։ Սրտիկն է ջան բանը լավ չէ, այն էս օրոքը չէ, ադրել ենք էս օրոքինը։ Ու սրտիկը մեր մանան, ուրա սրտիկը։ Վերևնա։ Դա ճղայնանալ տեղ է, ասես վերջ։ Վերջ ժողովուրդս։ 3 հատ էվալյուցիա, 3 հատ էվալյուցիա, 1600 ալմազ Դավիթ հեռախոսի մեջ։ Տեսնավ բաներ ունեցանք, ժողովուրդ ջան։ Հուսով եմ ձեր ուրե եկավ, անպայման դրեք լայքեր, բաժանորդագրվեք ակին, չգիտեմ դավոն լավ մեկնաբանես թե չէ, ձեր հետ է ես Անդրանիկը, մետ էր Դավիթը, ծտեսին և հաջողություն բոլորին։